Մանե իհարկե բառը հզոր է եւ դիպուկ բառն անգամ ցանկացած իրավիճակ եւ տրամադրություն կարող է կտրուկ փոխել, բայց երբեմն իհարկե լինում են հույզեր, իրավիճակներ, երբ առաջանում են քո ներսում եւ դրանք չես կարողանում որևէ բառով արտահայտել։ Եվ այստեղ գիտեք ինչն է գալիս օգտության։ Լռությունը եւ շարժումը եւ այս երկուսի մեկտեղումը ըստիս կարող է կոչվել պար։ Մենք հիմա շատ հետաքրքիր մարդկանց հետ ենք ունենալու հարցազրույց, ովքեր բառարվեստի վառ ներկայացուցիչներն են, ինչպես ասում են, դեկտեմբերի 19-ին Արնո Բաբաջանյան համերգասրահում Կադանս նվագախումբն ու պարախումբը կամփոփի երաժշտական եւ պարային տարին։ Մենք հիմա այս ամենի մասին ավելի մանրամասն կխոսենք հյուրերի հետ։ Մեր տաղավարում են Կադանս պարախմբի մենակատար Աննա Քալաշյանը, ողջույն, եւ Կադանս անսամբլի գեղարվեստական ղեկավար Ասատուր Քալաշյանը։ Բարի լույս։ Շնորհակալ ենք անչափ առավոտը մեզ հետ սկսելու համար եւ գնանք մի փոքր հետ, ինչպես եւ եթերային զրույցից առաջ պատմության էջերով էինք գալիս Կադանս անսամբլի, ինչպես ստեղծվեց անսամբլը, ինչպես միավորվեց Կադանս պարախումբը եւ նվագախումբը։ Պետք է ասեմ, որ Կադանս նվագախումբը արդեն 20 տարվա գործունեություն ունի եւ այդ տարիների ընթացքում իր մշակութային թե ձևը, թե տեսակը թողել է հանրության մեջ եւ ժամանակների պահանջից անսամբլը այսօր մտավ նոր ժամանակաշրջան, որտեղ որ Կադանս պարախումբը միացավ նվագախմբին եւ ստեղծվեց մեկ ամբողջություն, որտեղ որ բազմիցս ես շեշտել եմ մեր նվագախմբի խաղացանկը կոմպոզիտորների կողմից պար եղանակների շատ գործեր ունենք եւ հենց միտքը այդտեղ էր, որ տվյալ ստեղծագործությունները նաեւ պարի միջոցով արտահայտենք հանդիսատեսին եւ քանի որ ես ունեի նաեւ Կադանս պարախումբը եւ հրավիրվեցի Կադանս նվագախումբ որպես ղեկավար, այդ ամբողջի միացումը դարձավ գեղեցիկ մշակութային իրադարձություն թե արտիստների, թե նվագախմբի եւ թե մեր հանդիսատեսի համար եւ արդեն դեռ 1 տարի չկա, շուտով մենք մեր 1 տարի գործունեությունը միասին կնշենք Արամ Խաչատրյան համերգասրահում եւ այս 1 տարվա ընթացքում մոտ 4-5 մենահամերգով ենք ներկայացել եւ մենահամերներ ենք ունեցել ավելի մասշտաբային, ավելի ծավալուն ծրագրով, որտեղ նաեւ մեկ բեմում եղել է օպերային թատրոնի կամերային նվագախումբը, Կադանս նվագախումբը եւ Կադանս պարախումբը եւ շատ ստացված լինելու արդյունքում մենք դա որպես ստացված պրոյեկտ ժամանակ առ ժամանակ թատրոնի հետ ներկայացնում ենք եւ նաեւ մարտի 10-ին ունենք օպերային թատրոնում, որը արդեն պլանավորված է եւ ստեղծագործական նոր փուլ, նոր ժամանակներ, նոր հետաքրքրություններ։ Մենք իհարկե այն հրաշալին, որ դուք ունեք, որ քայլում եք ժամանակին համահունչ, ինչը շատ կարևոր է, դրա մասին դեռ կխոսենք, բայց հիմա անդրադառնանք երաժշտական մասին ու պարային մասին։ Ինչ էր ժամանակին առաջարկում Կադանս երաժշտախումբը, ինչ եք առաջարկում դուք, մի փոքր ուզում եմ խոսել նրանց առաջարկած երգացանկի եւ ձեր պարացանկի մասին եւ արդյոք տարիների ընթացքում շատ փոփոխություններ եղան ու նաեւ պարացանկի ու պարավոճի մասին, որ առաջարկում է հանդիսատեսին Կադանսը, խնդրեմ։ Ես ասեմ։ Կադանս նվագախումբը նախ սկսենք նրանից, որ նրանց երգացանկը ավելի շատ պիացոլա, ավելի շատ տանգոյով է լցված, բայց դրա հետ մեկտեղ նաև կան հայկական ստեղծագործություններ, Սայաթնովա, Ռուբեն Ալթունյան, որոնց այո, Կոմիտաս, որը նաև մենք որպես պար ցույց ենք տալիս համերգների ընթացքում։ Բայց այս համերգը, որը լինելու է դեկտեմբերի 19-ին, 19:30-ին Արնո Բաբաջանյան համերգասրահում, սա լինելու է մեկ այլ ձևաչափով, տոնական մենահամերգ է լինելու, ամանորյա, որտեղ լինելու են ամանորյա հիթեր հայտնի բոլորին, բայց իհարկե ակադեմիական տեսքով, այսինքն կենթանի նվագակցությամբ եւ կարծում ենք շատ գեղեցիկ երեկո է սպասվելու տոնական, վառ Այսօր են ասել զրույց 100 տարեկան մարդիկ կարող են գնալ անկախ նրանից եւ այլն։ Պետք է ասեմ, որ անսամբլը ունի իր ակադեմիական մենահամերգները, որոնք որ չեն շեղվում, կարելի ասել բնույթից, պահվում է Կադանս թե նվագախմբի, թե պարախմբի ձևաչափը, դրանք հատուկ երեկոներ են եւ որդեգրել ենք մեկ ձևաչափ նաեւ
դրանք մեր անսամբլի մասով որպես պրոյեկտներն են, որոնք որ հատուկ թեմատիկ օրեր են ընտրվում եւ այդ օրը ամբողջությամբ նվիրվում է տվյալ օրվա բնույթին։ Այսինքն ծրագիրը, ռեպերտուարը կազմվում է օրվա բնույթին համապատասխան, օրինակ դա հենց վերցնենք ամանորյա կադանսը, որը որ հանդիսատեսը պետքա տվյալ օրը հայտնվի, չգիտեմ, ամանորյա կադանսում։ Դրան կարող է հաջորդել օրինակ մյուս մենամերգը, որտեղ հանդիսատեսը կգա եւ կտեսնի կադանսին այնպիսին, ինչպիսին որ կադանսը եղել է եւ կա, իհարկե նորարարություններով, թարմություններով լի, բայց ես որպես ղեկավար շատ եմ կարևորում դիմագծի, ձևաչափերի պահպանումը եւ դրա վրա ինչը որ հնարավոր է գեղագիտական տեսքով ավելացնել եւ ժամանակակից լուծումներով գեղարվեստական տեսքը ավելի ճոխացնել, բնականաբար դա այսօր անսամբլում կատարվում է։ Քանի որ անսամբլը արդեն ունի իր հավատարիմ հանդիսատեսը, մարդիկ, որոնք վայելել են եւ նվագախմբի ստեղծագործությունները եւ պարախմբի, հիմա գալիս են մեկ դահլիճ, մեկ միավորի այդ կատարումները վայելելու, բայց անդադար այս փոփոխությունները արդյոք նպատակ ունի նաեւ նոր հանդիսատեսի գրավելու եւ արդեն հավատարիմ հանդիսատեսին չձանձրացնելու։ Նորը ներկայացնելու նաեւ։ Երևի ես պատասխանեմ, տեսեք, հանդիսատեսը ինքնին փոխվում է, այսինքն ոչ թե մարդիկ, այլ մարդկանց պատկերացումները, հա, մարդիկ, եթե նույն հանդիսատեսը 10 տարի առաջ եղել է օրինակ տվյալ մենահամերգին, այսօր այդ հանդիսատեսն էլ է առաջ գնացել, իր աչքն էլ է զարգացել եւ նույն հանդիսատեսը անգամ ուզում է նոր տեսնել, նոր մտածողություն տեսնել, պահելով իհարկե այն ինչի մասին որ խոսեցինք, դրա համար ես մտածում եմ թե պետքա մեր հանդիսատեսի ծավալները, թե տեսակները փոխվեն, բայց կադանսը պետք է իր ձևով մնա կադանս։ Եվ իր դիրքերում։ Դիրքերում, այո, իհարկե։ Շատ լավ, կա մի նուրբ թեմա, մի փոքր նաև ցավեցնող, պետք է չհեռանանք իրականությունից։ Այս օրերին հատկապես պարարվեստի բոլոր ներկայացուցիչներին տխրեցնում է հետևյալ հանգամանքը, որ պարախմբերում, անսամբլներում առհասարակ ունենք բաց կապված պարող տղաների հետ, որովհետև արձագանքը տղաների կողմից այսօր բարի գնալու հետ կապված միշտ 10-ից 8 դեպքում լինում է բացասական։ Ինչ անել, որովհետև կարելի է հիանալ ձեր գործունեությունից, իսկապես դա այդպես է, որովհետև դուք կվարակեք տղաներին հատկապես բարի գնալու եւ պարարվեստը զգալու ցանկությամբ, բայց ամեն դեպքում ինչ այսօր կատարվում եւ ինչ պետք է անել ի վերջո, որպեսզի ընտանիքներում նույնիսկ մեծահասակների մոտ չլինի այդ մտածողությունը, այլ լինի ճիշտ հակառակը, շեշտադրեն եւ կարեւորություն տան նաեւ ճիշտ բարին ու պարարվեստին, խնդրեմ։ Դուք եք էլի ստիպված տեսեք մենք այդ խնդիրների միջով իհարկե բոլորս ենք անցնում, բայց խորքում կա պարարվեստը որպես մասնագիտություն եւ աշխատանք դիտարկելը։ Դրա տակը նաև թաքնված է մասնագիտություն, երբ տղան տնից դուրս է գալի եւ գնում է աշխատանքի, կամ գնում է դասի կամ փորձի։ Սրանք տարբեր գաղափարներ են, այսինքն եթե մենք ուզում ենք որպես մասնագիտություն պարը ձևավորվի եւ մտնի ձեր ասած մեր ընտանիքներ, պետք է մանավանդ տղաների դեպքում հնարավորությունները կենցաղային կյանքի եւ բանի ավելացնել այն ձևով, որ արտիստները կարողանան արվեստում լավ զգալ, կյանքում լավ զգալ եւ իրանց առօրյան եւ ապրելակերպը արվեստի բռնած ճանապարհի պատճառով ինչ որտեղ ոչ տուժի, ոչ փչանա։ Սա դժվար հարց է, բայց ամեն դեպքում ես կարծում եմ, որ պետական մակարդակով պետքա սա ավելի հարցը դիտարկվի, դրվի, օրինակ ես լինելով անսամբլի ղեկավար, որպես անհատ լուծել եմ այս ամբողջ խնդիրները եւ մեր պարախումբը առհասարակ թե ֆինանսավորման, թե ելույթավճարների
առհասարակ խնդիր չունի, այսօր մեր արտիստները վճարվում եւ գնահատվում են հայաստանյան մակարդակի լավագույն տարբերակով։ Եվ դրա հետ մեկտեղ նաև կարիերայով։ Դա նաև կարիերայով։ Սա ես կարողացել եմ լուծել եւ մենք այսօր դրա կարիքը չունենք, բայց ես անհատ եմ, որի ձևերն ու հնարքները թե գիտեմ, թե կարողացել եմ, թե ստացվել է իմ մոտ, բայց պետական մակարդակով եւ մեր պետական կոլեկտիվների, անսամբլների մակարդակով պետք է սա պետությունը հոգ տանի եւ մեր արտիստներին ել ավել գնահատի, քան այսօր գնահատվում են։ Եվ վստահ եմ, որ մենք այդտեղ նաեւ ունենք պարող տղաների բանակային հարցերի մասով մեծ խնդիրներ, որտեղ պարարվեստը արտիստների համար շատ կարճ է, կյանքը շատ կարճ է եւ 2 տարի տղաները երբ որ ուղակի գնում են ծառայության եւ հետ են գալիս, կարելի ասել այդ գնացած տղաների 20%-ն է հետ վերադառնում պարարվեստ։ Գիտեք, իզուր չէր, որ այս հարցը հնչեցեն ձեզ համար, որովհետև ի վերջո բոլորս ու ցանկացած ոլորտում, այո, հենք ենք ընդունում մեր պետությունը, բայց ամեն դեպքում պատասխանատվության մեծ բաժինը նաև ընկնում է անձի վրա եւ իզուր չէ, որ ասում է ամեն անգամ դու ինքդ պիտի աշխատես քո վրա առաջին հերթին դեպի լավը վերափոխելու ամեն ինչ։ Այնպես որ մեզնից շատ բան է կախված։ Իսկապես։ Եվ այո, փորձում ենք ամեն ինչ անել, որպեսզի Նաև պարարվեստում գործունեություն իրականացնող պրոֆեսիոնալ մասնագետները շատ հաճախ կես բողոք, կես ակնարկ նշում են, որ հիմա ամեն երկրորդ քայլափոխին մեկ պարի խումբ է բացվում, մեկ անսամբլ են իրենց հռչակում, բայց օրինակ ձեզ մոտ պատահաբար հայտնված մարդիկ չկան։ Բավականին երկար ճանապարհ են անցնում պարողները, մինչև դառնում են անսամբլի անդամ, ել չեմ ասում մենակատարներ, ինչպիսին է այդ ճանապարհը։ Եվ այս դեպքում գոնե անում։ Խոսեք դուք այո, այսպես որակավորման մասին արդեն եւ մասնագիտական հմտությունների մասին։ Դե իհարկե երկար տարիներ են պետք, որպեսզի դառնալ պրոֆեսիոնալ պարող, կայանալ որպես պարող, որպես արտիստ։ Հիմա մեզ մոտ Կադանս անսամբլում հավաքված են իսկապես պրոֆեսիոնալ արտիստներ, տղաներ եւ աղջիկներ, ընդամենը մենք 8 հոգի ենք, բայց զույգով ենք ներկայանում։ Ու այնքան հաճելի է մեր փորձերը անցնում, որովհետև բոլորս պրոֆեսիոնալ մարդիկ ենք ու նաև նվագախումբը պրոֆեսիոնալ երաժիշտներ են, այնքան սենց բուրըն ու լավ են անցնում, կայացած, հանգիստ ու լավ մթնոլորտում։ Բայց այդ ճանապարհը իսկապես շատ երկար է, մենք այս պահին նաև ունենք մեր Քալաշյան դպրոցը, որը 10 տարուց ավել է արդեն գործում է, այնտեղ կրթվում են սաները, եւ արդեն մեծանում են ու ինչու՞ չէ նաեւ նրանց հնարավորություն կտրվի միոր, այո, որպեսզի միանան նաեւ մեր անսամբլին։ Ձեր պարային դպրոցը փաստորեն այն կանաչ ճանապարհն է, որտեղ տաղանդավորները, աշխատասերները եւ հաջողակները ունենում են հնարավորություն, որտեղ որ ավարտում են մեր սաները, դպրոցը եւ ընդունվում են Կադանս ստուդիա։ Ավարտած սաները հայտնվում են Կադանս ստուդիայում, որտեղ երկրորդ փորձաշրջանն է լինում արտիստական կյանքին պատրաստվելու։ Այդտեղից լավագույնները նոր հնարավորություն կունենան անսամբլում ներկայանալու։ Շատ լավ, շնորհակալ ենք ձեզ, սպասվելիք համերգի հետ կապված ձեզ միայն մաղթենք հաջողություն, ուրախ ենք, որ սա մի ամբողջ թիմային աշխատանք է, անսամբլային աշխատանք է, որտեղ դուք ունեք ձեր հաղորդավարը, մենք ողջ ունենք իմ լավ ընկերոջը, դուք ունեք ձեր նվագախումբը, ձեր արտիստերին, մենակատարներին եւ արդեն այս սերունդը, որի հիմքով նաեւ Կադանս ունենալու է երկար ճանապարհ, այո։ Հեռուստադիտողներին հիշեցնենք Առնո Բաբաջանյան համերգասրահում դեկտեմբերի 19-ին Կադանս երաժշտախումբն ու պարապխումբը կամփոփի երաժշտական ու պարային տարին, այնպես որ բաց չթողնեք այս հնարավորությունը։ Շնորհակալ ենք։ Շնորհակալ ենք։ Մնացեք մեզ հետ, մենք շարժվում ենք առաջ, սիրելիներ։